Լսում եմ։ Բարև ձեզ։ Բարև։ Ներեցեք, երևի սխալվել եմ։ Երևի։ Պատասխան է։ Ստեֆնա կզանգեմ։ Ոնց որ աղբերս խառնվել է իրար, հա։ Աղբերդ խառնվել է իրար, որովհետև սենց դրության մեջ կյանքում չի եղել։ Դե լավ դու էլ։ Ինչ ծանր ես տանում, տնաշեն։ Հարցա կլուծվի։ Արս ամեն ինչ ավելի բարդ է, քան դու պատկերացնում ես։ Հիմա Ստեֆնա զանգում։ Մի ժամ առաջ Սարան էր զանգում։ Ստացվում է ես երկուսն էլ խաբում եմ։ Դե լավ էլի դու էլ։ Չէ, արս, երկուսն էլ խաբում եմ։ Ճիշտ է, իհարկե չուզենալով, բայց փաստը մնում է փաստ, որ խաբում եմ։ Կարող է աղջկան զանգես։ Կարող է ինչ-որ բանի կարիք ունի։ Մի ժամ առաջ էլ Սարան էր զանգել։ Հարցնում էր, թե երբ եմ տուն գնալու։ Ասացի մի ժամից կլինեմ։ Սարան։ Ինչ եղավ Արման։ Սարան հենց այնպես չէր զանգի ինձ, որ իմանար, թե ես երբ եմ տուն գնալու։ Կարող է Սարան իմ տունը գնացել։ Ես պետք է գնամ արս։ Ալո։ Բարև Լույս։ Բարև։ Ոնց ես։ Լավ դու։ Լավ եմ, մերսի։
ուզում եմ հանդիպենք։ Կարծում եմ դեռ ավելի ճիշտ կլինի։ Ես էլ եմ տենց կարծում։ Այսօր։ Հիմա։ Լավ։ Դե տեղն էլ դու ասա։ Կմտածեմ կասեմ։ Դե կսպասեմ։ Ձինա, Ձին։ Լյուս, Լսի, գնում եմ Հայկետ հանդիպման։ տեսար։ Շատ շնորհակալ եմ քեզ։ Եթե դու չլիներ, ես ոչ կզանգեի, ոչ էլ կգնայի հիմա։ Լյուսի, հուսով եմ այդ Հայկը կկարողանա քեզ երջանկացնել։ Հա, ինքը շատ լավ տղա է։ Պարզ ու հասարակ։ Հայ Աստված, ունենց հետաքրքիր ով է այդ Հայկը։ Ու ես ինչի մինչև հիմա իր Facebook-ի լինքը չունեմ։ Ինչի։ Լավ հանգստացի, կգամ ցույց կտամ։ Չմոռանաս։ Այս անգամ չմոռանաս։ Դե, լավ, ուզում ես դու գնա շուտ պատրաստվի, ինչով գամ քեզ օգնեմ։ Ոչ մի բանով գնամ շուտ պատրաստեմ, քանի տնեցիներ չեն եկել։ Լյուսի, որ գան ինչ եմ ասելու։ Եթե ինչ ասա ընկերուներիս հետ եմ։ Ոնց ասես։ Լավ։ Ինչ անեմ, ջուր լցնեմ հետևից հետ։ Լցրու։ Արտուր, ասում եմ կարող է թղթի պատճառով Աշոտին գործից անեն։ Շատ հնարավոր է հորքուր ջան։ Չէ, մենակ էդ չլինի էլի։ Բայց դու դեմք ես հորքուր։ Այդ թղթի վրա գրելուց առաջ չես նայում ինչի վրա ես գրում։ Դե հիմա մարդ եմ, ուշադիր չեղա, Արտուր ջան։ Հա, բան չունեմ ասելու, բայց հաջորդ անգամ ուշադիր եղի։ Մեղք է այդ մարդը այսօր դրատակից ոնց է դուրս գալու։ Դե լավ, մի ձև դուրս կգա։ Ձինան լավ է։ Հարավոտյան եմ խոսել հետը։ Լավ է։ Դե լավ է։ Ինչի բան է եղել, որ հարցնում ես։ Ոչ մի բան էլ չի եղել, ուղղակի նեղացած եմ։ Հետ ինչի։ Հորքուր 1000 անգամ ասեցի։ Արսենի քրոջը հավանում եմ։ Մի բան կազմակերպի, մի բան արա իրար հետ դուրս գանք։ Ոչ մի բան չարեց։ Արտուր ջան, բալեսարի հերո մնա դրանցից, հա։ Ավանդական ընտանիք են, դրանց նիստուկացը լրիվ ուրիշ է, մեզնից տարբեր։ Կարող աղջկան տանես, մերն էլ հետո օժիտ գա, ինչ իմանաս։ Որ իմանայի այդպես է լինելու, Ձինայից չէ էլ ամուսնացնի։ Երեխես ինչ գնացել է այդ տուն, մի անգամ տանից դուրս չի եկել։ Հորքուրից ցավոտ տեղին կպա։ Էլ մի ասա։ Դե գիտես ոնց Արտուր ջան, յուրաքանչյուր մայր էլ ուզում է, որ իր աղջիկ երեխեն լավ տուն ընկնի, ունևոր ընտանիք ընկնի, կյանքը հեշտ դասավորվի, սիրուն ապրի։ Բայց արի տես ինչ դուրս եկավ։ Մի օր ձևի համար, դեղի համար չլսեցի, որ Ձինաս ասի, մամա Արսենի հետ գնացել ենք ես ինչ տեղը։ Չկա տենց բան։ Տանից դուրս չեն գալիս ընդհանրապես։ Ես ինչ մտել եմ այս տուն, առավոտից իրիկուն հետ եմ լսում։ Խր ինչ անեմ Արտուր ջան, ամեն անգամ հիշում ու ջղայնանում եմ։ Էլիզան, աղջիկս մցրել է փեշի տակը ու ճաշեպել է սովորացնում, որ ինչ։ Ջահել երեխեք են, թող գնան առանձին ապրեն, իրար հասկանան։ Բայց Լյուսին լավ էլ ֆրֆռում է։ Հա։ Դե Լուսին կարելի է, բայց Ձինային ոչ։ Գնանք իրանց տուն։ Լավ բան ասեցիր։ Շատ եմ կարոտել երեխուս, համելիքը խոսելու բան ունեմ հետը։ Դե գնա հագնվի գնանք։ Հա, Արտուր ջան։ Ալո, Սարա, լսում եմ։ ո՞նց ես։
Լավ, դու։ Ես գալիս եմ քո մոտ։ Ես տանը չեմ։ Իսկ որտեղ ես Դիանա։ Քո տուն էի գնացել։ Իմ տուն։ Արման դու տանը հյուր ունեիր։ Հա, Ամերիկայից գործընկերուհիս է եկել։ Գործընկերուհին։ Սար, հիմա դու որտեղ ես։ Ես հենց հիմա գալիս եմ քո հետևից։ Ես չգիտեմ, փողոցում քայլում եմ ուղղակի։ Սար, այդ վիճակում, չէ՞։ Նոր ես վիրահատվել ու դուրս ես եկել դրսում քայլում ես։ Հո դու երեխա չես։ Որտեղ ես, տեղդ ասա, հենց հիմա գալիս եմ։ Քո տան կողմերում եմ։ 5 րոպեից այդտեղ կլինեմ։ Դու բայց մի խանութ գթի մտի կամ ինչ-որ մի տեղ, որտեղ որ տաք լինի, հանկարծ չմրսես։ Խանութ կմտնեմ։ Լավ, եկա։ Քեզ մի բան եմ ասելու, մեջիցդ դուրս չգա։ Արդ ջան, այսքան ժամանակ։ Գիտեմ։ Դրա համար էլ ասում եմ, ինձ մի բան ա պետք ճշտեմ։ Ինչ։ Մի աղջիկ կա, մանկատանն ա մեծացել։ Դու իրան տեսել ես։ Սառան։ Հա, Սարան։ Ինձ իրա մասին տեղեկություններ ա պետք։ Ով ա, ինչ ա, ում հետ ա տալի առնում, ինչ ա ուտում։ Սաղ մանրամասն։ Հասկացա։ Բայց Արմանը հանկարծ չիմանա, տեղեկություն ա պետք կգա։ Լավ արդ ջան, կիմանանք։ Գնանք գործարան, էլ ցեխերով չեմ անցնի, հետո տուն եմ գնալու։ Ինձ քիչ ասնես դու կմտնես սաղ ցեխերով։ Անպայման։ Այն երեխուց ինչ կա։ Ոնց ասելս տենց արվել է։ Նա եթե մեր մոտ էլի անապահով մարդ կա ասա։ Կասեմ։ Ամոթա, դավցաների մոտ անապահով մարդիկ պետքա չլինեն։ Ով ուզում ալնի կօգնենք։ Դե արդ ջան, տենց էլ առիթից օգտվողները կշատանան։ Թող շատանան, մի շոր էլ պակաս կհակնենք, բայց մարդիկ հացի խնդիր չեն ունենա։ Մամ, Ջան։ Դիվանժակ ջուր բեր։ հա հիմա։ Մի հատ եմ վերևի դարակից խնդրում եմ կաթիլներ կասարքի բեր։ Վերևում ա դրած։ Մամ, լավ չես։ Չէ, լավ չեմ բալես։ Գնացի երեխուս գերեզմաններին։ Դեղ պատած։ 100 տարի էլ անցնի մեկը այս վիշտը մնալու է հետ, չի անցնելու։ Են Լուսին տանն է, պարապում է։ Չէ, ընկերուհիների հետ դուրս ա եկել։ Ոսա դուրս ա եկել։ Այդ աղջիկես վերջերս ընդհանրապես տանը չի մնում։ Մամա, մնա տանը ինչ անի։ Թող դուրս գա մանկը։ Ապրես։ Չհասկացա ուր ման գա։ Բա իրա դասերը տան գործը ով անի։ Ես տները մաքրել եմ, ամբողջը։ Ապրի իմ աղջիկը։ Ապրես։ Մենակ թե չգիտեմ այդ ճաշի համար ինչ պետք է անեի։ Ոչ մի բան պետք չի անել, ճաշը ես կեպեմ։ Դու ավելի լավ մի հատ Արսենին զանգի։ Չէ, ես կեփեմ ճաշը։ Լես ինչ եմ ասում, զանգի Արսենին, թող գա, միասին մի տեղ գնացեք։ Գնամ բացեմ։
Ես քո հետ միշտ անկեղծ եմ եղել ու ասել եմ այն ինչ որ կա ու երբեք չեմ ստել։ Ես Ու հիմա էլ եմ անկեղծ։ Դու իմ համար շատ թանկ մարդ ես։ Դու այն մարդն ես, որ կարողացար իմ միջից հանել այն ինչը, որ ինձ անհնար էր թվում։ Ես ամբողջ օրը ուզում եմ քո ձայնը լսել։ Ամբողջ օրը ուզում եմ զանգեմ, հետդ լինեմ։ Ես քո կարիքն ունեմ, Լուսին։ Հայկ, բայց դու ուրիշին էիր սիրում։ Հա, ինձ էլ էր տենց թվում։ Ուզում ես ասել, որ էլ չես սիրում։ Ուզում եմ ասել, որ դու լավ բժիշկ ես։ Ու դու լավ բուժեցիր քո հիվանդին, իսկ քո հիվանդը սիրահարվեց քեզ։ Հայկ, Ես էլ չիմացա թե ոնց, բայց ուզում եմ իմանաս, որ քո հետ անկեղծ եմ եղել, հենց առաջին իսկ օրվանից, հենց առաջին իսկ վայրկյանից։ գիտեմ։ Ու ուզում եմ, որ դու էլ իմ հետ այդտենց անկեղծ լինես, ոնց որ ես քո հետ։ Սար, Բարի օր։ բարի օր։ Ոնց ես։ Լավ։ Կասես ինչ է Իրանում դրսում։ Ուզում էի քեզ անակնկալ անել, Ստացվեց մոտուդ։ բայց ես էլ անակնկալ եկա։ Գոնե ասեիր, որ տանը հյուր ունես։ Այդ հյուրը երեկ ա եկել։ Ես էլ չգիտեի, որ նման տիպի անակնկալի կգամ։ Դրա համար էլ քեզ չէի հասցրել տեղյակ բայի։ Իսկ ես առասարակ անակնկալներ սիրում եմ։ Ուղղակի արի սենց պայմանավորվենք։ Մինչև չլավանաս, խնդրում եմ, էլ նման տիպի անակնկալներ ինձ չանես, լավ։ Լավ։ Իսկ դա ինչ է։ Սա ես կարևոր չի։ Սար, Արման, ես ուզում էի քեզ ասել, ես մտածեցի ասածներից շուրջ։ Չունեմ պատճառ քեզ չվստահելու։ Հավատում եմ քեզ։ Ու չեմ ուզում ոչ մի վայրկյան կորցնել։ Ուզում եմ միշտ քո կողքին լինել։ Բա մարդել ես ջանը նստի տանը։ Ոնց ես, Վալես։ Լավ եմ, մամ ջան։ Լիլա ջան, ինչի դրան առաջ կանգնած մնացիք, առաջ եկեք։ Էլիս ջան։ Այս սրտի կաթիլներն ով ա խմել։ Մաման, Էլիզա ջան, վատ ես էլի։ Հա, մի քիչ վատ էի, բայց կանցնի։ Գնացել է երախոս գերեզմանին։ Պարզա։ Բայց տանը մենակ եք։ Ես ու Դինան ենք։ Տղաները աշխատանքի են, Ադամը աշխատանքի է։ Լուսին էլ դուրս է եկել։ Էլիզա, Լուսին որ դուրս է գալիս, մեկ-մեկ թող Դինայս էլ վերցնի հետ էլ, երեխաս քայլելը կմոռանա։
Բայց Ձինան Լուսիի հետ ինչ գործ ունի։ Ձինան ամուսին ունի։ Լավ, ես գնամ կոֆե դնեմ։ Ես էլ գնամ Ձինայի հետ խոսելու բան ունեմ, էլի։ Արի։ Բա այսօր է Լուսին։ Լուսին ժամադրությանը։ Այսինքն։ Արտուր, ժամադրության այսինքնը ո՞րն է։ Հանդիպմանը։ Ձինա, ես քեզ ասում եմ հավանում եմ այդ աղջկան, դու ասում ես ժամադրության, հա։ Ինչ անեմ։ Ստիպված ես մոռանալ Լուսին, որովհետև Լուսիի սիրտը արդեն վաղուց զբաղված է։ Մեր Լուսին սիրահարված է։ Ձին։ Լուրջ տրամադրությունդ գցեցիր։ Լավ էլի Արտուր։ Դառը իրականություն, ինչ ասեմ։ Արտուր, յա, Հայաստանում ինչն է շատ աղջիկը։ Ինձ թվում է ստեղից արագ տակ տեղ է պետք վազել, թե չէ որ հիվանդացանք լավ բան չի ստացվի։ Հա, բայց ես չեմ հիվանդանա։ Դե ոչ չես հիվանդանը լրիվ ձյուն ենք դարել։ Կոշիկներով։ Դե ուրեմն վազեցինք։ Դե վազեցինք, ուր ենք վազում։ Սրճարան տակ թեյ խմելու։ Գնացինք։ Գնացինք։ Արի իմ մեքենայով գնանք։ Հետո ես քեզ կբերեմ քո մեքենայի մոտ։ Լավ, արի մենակ թե արագ գնանք։ Վայ, Զոնգ ջան։ Բարով եք եկե։ Բարև Արսեն ջան։ Մեկ զոնք ես ասում, մեկ մամա ես ասում, կողմնորոշվի վերջապես։ Բայց ո՞նց եղավ որ շփոթվեցիք։ Արսեն ջան, մենք հաճախ ենք շփոթվում, բայց դուք ընդհանրապես չեք երևում։ Դե հələ որ ես թազափեսա եմ, մի քիչ քաշում եմ։ Ձինա, բան չունես անելու։ Արսեն ջան, գոնե իմ մոտ երեխուս մի նեղի։ Ես եմ նեղում, ինքն է մեզ նեղում։ Աղջիկը չգիտի ոնց են ամուսնուն դիմավորում, հենց էթր սովորացնում եմ։ Չէ՞ կյանքս։ Ուզում եմ հասկանամ, սովորել է, չի սովորել։ Ձինա, Արսեն, Մամ ջան։ Լավ ես կյանքս։ Հետո Օրդ ոնց անցավ, սոված ես թե կոֆե դնեմ։ թռի կոֆե դիր։ Գիտես, աղջիկը լավ էլ ընդունակ է։ Ապրես կյանքս մոկիկիս կարոտել է։ Ես էլի խորնում ես դասերդ։ Լավ այսօր գիշերը երկար է, կբացատրեմ ամեն ինչ։ Ախ։ ասում եմ այս տարի լավ ձմեռ արեց, հա։ հա, շատ սիրուն է։ Լավն հենց եք ձեզ պահում մարդ իրան վատ ազգում, որ հենց հիմա ձեզ խանգարում է։ Վայ, բալես։ Լավ ամամ ջան, բան չկա։ Կյանքս այնքան թեթև ես, որ չզգացի, որ գրկումս ես։ Չգնանք մի հատ ծխելու։ Ծխենք։ Լավ, դուք մի քիչ զրուցեք, ես խոհանոցում գործում եմ Լիլա ջան։ Էլիզա ջան, ոչ մի բան պետք չի։ Ես հիմա դուրս եմ գալիս, եկա Դինայից տեսնեմ ու գնամ։ Նորից մի սկսի։ Հանգիստ նստեք։ Բալես, ստեղ ցաված։ Ոչինչ լավ անցած լինի դե հիմա։ Լսի Դինա,
Այնքան ուրախ եմ, որ այդ տեսակ ջերմեք իրար հետ։ Այնքան ուրախ եմ։ Բա որ քեզ ասում է, այդ բոմժին մոռացի ու ամեն ինչ լավ կլինի։ Հայ տեսնում ես։ Աղջիկս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արմանը տանն է։ Չէ, Արմանը շուտ է դուրս եկել։ Դուք Ես Արմանի հայրն եմ։ կներեք, չճանաչեցի։ Ներս եկեք, համեցեք։ Շնորհակալություն։ Ներեցեք, դուք Ես Ստեֆանին եմ, Արմանի ընկերուհին։ Գիտեք, Արմանը ինձ մասին ոչինչ չէր ասել։ Որովհետև իրականում ես 3 եմ եկել Ամերիկայից։ Ուրեմն դեռ ամեն ինչ կորած չէ։ Բայց ձեր մասին շատ եմ լսել, Արմանը շատ անգամներ է պատմել։ Շատ հաճելի։ Գիտեք, մենք Արմանի հետ պայմանավորվել էինք, Արմանը հեռախոսը անջատել է։ Չգիտեք, Արմանը ուր է գնացել։ Ճիշտն ասած, ինձ ասաց, որ օֆիս է գնում։ Հա։ Օֆիսում չէ՞։ Երևի օֆիսում էր, ես մի քիչ շուտ դուրս եկա, այնպես որ։ Իսկ սուրճ կխմեք։ Չէ, շնորհակալություն։ Ես պիտի գնամ, գործեր ունեմ։ Ափսոս։ Գիտեք, դուք անպայման եկեք մեր տուն։ Կինս Էլիզը ձեզ որ տեսնի, շատ կուրախանա։ Մեծ հաճույքով։ Դե ես գնացի։ Հա, եթե ձեզ ինչ-որ բան պետք լինի, անպայման զանգահարեք ինձ։ Իմ հեռախոսի համարը նույն Արմանի համարն է, ուղղակի վերջի թիվը 1։ Շնորհակալ եմ շատ։ Դե հուսով եմ կզանգեք։ Հուսով եմ։ Ցտեսություն։ Ցտեսություն, աղջիկ ջան, ցտեսություն։ Հենց ընտանիքից էլ կսկսեմ։ Տաթև։ Տաթև։ Ոնց որ թե տանը չի։ Բա ուր է գնացել։ Երևի խանութ։ Կամ էլ նոր հայտարարություն է տեսել ու հաստատ դուրս է եկել աշխատանքի համար։ Ինչ հայտարարություն, ինչ աշխատանք։ Մենք երկուսս էլ հիմա գործազուրկ ենք, չէ՞։ Եվ փնտրում ենք աշխատանք։ Լավ։ Բայց քեզ շատ շուտ է դեռ աշխատանքի մասին մտածել։ Կլավանաս դրա մասին կխոսենք։ Իսկ Տաթևի հաշվով ես անպայման աշխատանք կգտնեմ։ Ճիշտ։ Շնորհակալ եմ։ Եթե իհարկե դժվար չի։ Իհարկե դժվար չի։ Դու այսօր ինձ աշխարհի ամենաերջանիկ մարդը դարձրիր։ Ես էլ եմ երջանիկ։ Չես պատկերացնի ինչ եմ զգում։ Չեմ ուզում ոչ մի վայրկյան քեզանից հեռու լինել։ Ես էլ։ Ոչ մի վայրկյան։ Իմ գողանալու առաջարկը հիշում ես։ Դեռ ուժի մեջ է։ Բայց ինձ պետք չի գողանալ։ Ես կգամ քո հետևից ուր որ ասես։ Կներես։ Հապ։
Ինձ թվում է հենց հիմա դուրս կգաս։ Ես հենց հիմա դուրս եմ գալիս։ Փաստորեն ճիշտ եմ զգացել։ Որ դուրս եմ գալիս։ Հա։ Չէ, ուղղակի ժամերն եք ճիշտ հաշվարկել։ Սաթի ջան, մենք օտար ենք, որ դու իմ հետ դուքով ես խոսում։ Լավ, արդեն դուրս եմ գալիս։ Քշի։ Այսօր մեր երեկվա երեկոյի շարունակությունն է։ Փաստորեն այսօր էլ ենք խմելու։ Պրոբլեմ կա։ Չէ, ուղղակի երեկվանից հետո գլուխս ցավում է։ Հա, բայց չէ որ դու թե էիր խմում։ Դե կարևորը խմիչքը չի։ Կարևորը թե ում հետ ես խմում։ Այդ տես խելքդ աշխատում է։ Այս մարդու հետ խմելը մեծագույն հաճույք է։ Գիտեիր։ Երեք իմացա։ Այսօր էլ կզգաս։ Ահա իմիջալուց շատ սիրուն ծաղիկներ էիք ուղարկել։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Էլիս, բարի երեկո։ Բարի երեկո։ Այս երեխեքը տունը չեն։ Չէ, մենակ եմ։ Լուսին ընկերների հետ դուրս եկավ։ Ձինան ու Արսենը դուրս եկան, ինչ որտեղ գնացին։ Արմանն էլ ինչպես միշտ տուն չի եկել։ Ես այսօր այդ աղջկան տեսա։ Ճիշտ ես ասում։ Հա։ Զգացիր, որ ինչ ասում էի ճիշտ էի ասում։ Էլից ոչ մի բան էլ ճիշտ չես ասում։ Շատ էլ լավ աղջիկ էր, գրագետ, կիրթ, շատ լավ աղջիկ էր։ Ոնց։ Տենց վախեցած հայացքով վրա չեր նայում, ոնց որ գող լիներ։ Ես դες բաներ չնկատեցի, շատ լավ աղջիկ էր, ինքը Ամերիկայից է եկել։ Ոնց։ Այդ աղջիկը Ամերիկայից է եկել։ Հա։ Չէ, հաստատ ինչ որ բան խառնում ես։ Դու այելի ջան, ոչ մի բան էլ չեմ խառնում։ 1000 անգամ ասեց այդ աղջիկը, ես Ամերիկայում Արմանի հետ եմ աշխատում։ Ընդեղ են ապրում, հիմա էլ եկել է տղայիդ հետևից։ Դու ինձ բան չունես ասելու։ Ինչ ես ուզում որ ասեմ։ Հələ մտածի։ Շնորհակալ եմ երեկոյի համար։ Մենակ շնորհակալ եմ, վերջ։ Բա։ Լավ էլ կպցրել ես ուռոտ։